Կոռուպցիա եւ այլ անօրինական գործողությունների մեջ մեղադրվող Ղրղզստանի նախկին նախագահ Ալմազբեկ Ատամբայևի դատավարությունը սկսվեց առանց նրա մասնակցության։ Երկու անգամ նա մերժել էր ներկա գտնվել դատական նիստին եւ արդեն առանց նրա մասնակցության նիստը կայացավ 3։ Ընթերցվեց նախկին նախագահի գրավոր պատասխանը եւ դատավարությունը մեկնարկեց։ Այս նիստում լսվում է նրան առաջադրված մեղադրանքներից մեկը։ Արդյոք նա չարաշահել էր իր լիազորությունները մեկուսարանից ազատ արձակելով քրեական աշխարհի հեղինակություններից մեկին։ Այս մի դրվագով անցած օգոստոսին նախաքննությունն ասել էր, թե Ատամբայևին մեղադրանք է առաջադրվել քրեական հանցագործ Ազիզ Բատուկաևին անօրինական կերպով ազատելու համար, ով դատապարտվել էր մի շարք ծանր հանցագործությունների, այդ թվում մի պատգամավորի, ինչպես նաև ներքին գործերի նախարարության աշխատակից սպանելու համար։ Այս գործով անցնում են 15 նախկին պաշտոնյաններ և բժշկական հաստատությունների աշխատակիցներ։ Ատամբայևին 15 տարվա ազատազրկում է սպառնում։ 63-ամյա Ատամբայևը ձերբակալվել է օգոստոսի 8-ին նրա կողմնակիցների երկօրյա դիմադրությունից հետո։ Ատամբայևը մի քանի անգամ մերժել էր հարցաքննության ներկայանալու իրավապահների ծանուցագրերը, և երբ ոստիկանները գնացել էին Բիշկեկի մոտ գտնվող նրա առանձնատուն նրան բերման ենթարկելու համար, նախկին նախագահի կողմնակիցները նաև զինված դիմադրություն էին ցույց տվել, մեկ ոստիկան էր սպանվել, ավելի քան 170 մարդ վիրավորվել էր, որոնցից մոտավորապես կեսը ոստիկաններ։ Մինչ Ատամբայևին ձերբակալելը, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը առանձին-առանձին հանդիպումներ էր ունեցել նրա և Ղրղզստանի ներկայիս նախագահ Սորոնբայ Ժենբեկովի հետ, բայց Պուտինի հանդիպումները նախկին նախագահի դեմ հարուցված քրեական գործի ընթացքի վրա ազդեցություն չունեցան։ Իս действующими моими коллегами и с теми, кто оставил уже высшие должностные обязанности. Իսկ Ատամբայևի ձերբակալության ժամանակ տեղի ունեցած դիմադրության հետևանքով նրա դեմ մեղադրանքները ավելացան։